Լսեք, դրոշ տնգելով չի երկիր պահվում։ Ինչո՞ւ երկիր պահվում։ Ինչինչով։ Երկիր պահվումը պահելով։ Դուք միչև հիմա չհասկացաք, թե ինչի եք խաղալիք դարձել որոշակի մարդկանց։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ։ Խորհրդանիշը։ Մի րոպե, մի կներեք, խորհրդանիշը բերեք գլխիս տնկեք։ Ներսում խորհրդանիշը, ինչ խնդիր կա խորհրդանիշը։ Խորհրդանիշը խորհրդանիշների տեղում են տնկում, ոչ թե ամեն տեղ, որտեղ ասում են։ Խորհրդանիշը յուրաքանչյուր տաղացու գլխա վերևում նաև պիտի։ Ձեր կարծիքով ինչու են ձեր։ Եթե ձեզ թվում է օրոք նման բան անում, պարոն Ասլանյան, ի վերջո ասում են, որ ձեր իշխանությունը Արցախի դեմ է աշխատում։ Շատ սխալ եք անում, իրենք են Արցախի դեմ աշխատում։ Ո՞նց են աշխատում։ Մի րոպե։ Լսեք, ուրեմն 1 տարի առաջ ես մի ձեր ընդդիմադիրներից մեկին լավ ասեցի, գիտեք ինչ կա։ Ձերն են։ Դուք եք դա։ Ուրեմն լսեք հիմա։ Պարոն Ասլանյան, մի րոպե, հա։ Մի րոպե, հա։ Գիտեք ինչ, սիրելիներս, դրոշ վառելով, դրեշ տնկելով երկիր չեն պահում։ Դուք գնացեք, մտածեք, ումն եք հարց տալիս։ Ձեր առաջ կանգնած մարդն այն մարդն է, ով 3 անգամ իր կյանքը դրել է այս երկրի համար, 3 անգամ գնացել է մեռնելու, իսկ այդ դրոշ տնկողների 90%-ը նույնիսկ ավտոմատ մի անգամ չի բռնելու, փախել է, փախել է։ Սերան Օհանյանը ավելի երկրի համար ոչ։ Ինքը ոչն է։ Օհանյանի, Սերան Օհանյանի կենսագրությունը ծանոթ չէ։ Բան գտակ։ Ինչո՞ւ է, ինչո՞ւ է վտանգ։ Ազգային ժողովի ամբիոնը դրոշ տնկելու տեղ չէ։ Ազգային ժողովի ամբիոնը այդտեղից խոսելու եւ երկրի ցավերի մասին ասելու ու որոշումներ կայացնելու տեղ է։ Եթե ամեն մեկը վերցնի բերի ու ինչ որ իր մտքով անցնում է տնկի այնտեղ, ինչ որ բան չի, Արցախը դրոշն է։ Արցախը մեր երկրորդ հանրապետությունն է, ճիշտ է։ Դուք Արցախը ճանաչում եք Հայաստանի երկրորդ հանրապետություն, պարոն Ասլանյան։ Ես դուք կրվել եք։ Հայկական պետություն։ Արցախը հայկական։ Ես իմ կյանքն եմ դրել։ Շատ լավ։ Շատ ավելի։ Գիտեք ինչ, դա գնահատելի է։ Դուք ձեր կյանքը դրել։ Որ գնահատելի լիներ, դուք գնահատելի լիներ, այդ տոնով չեք խոսի ինձ հետ խոսել։ Դուք ձեր կյանքը դրել եք այնտեղ, բայց ձեր իշխանությունը, որը հիմա ներկայացնում եք, այդ Արցախի 75%-ը հանձնեց թշնամուն, որի համար դուք պայքարել եք։ Դուք նորից մանիպուլյացիա եք ենթարկում Արցախի 75% ասելով, ինչ եք հասկանում։ Այն շրջանները, որոնք որ հիմա մերը չեն հանձնել, Շուշին, Հադրութը, Քարվաճառը, Աղդամը, որը Ալեն Սիմոնյանը համարում էր իր հայրենիքը եւ մյուսները, այդ բոլոր շրջանները Արցախի մեջ չէին, Արցախի հանրապետության չէին, այդ դրոշի տակ չէին։ Գնացեք ձեր քաղաքական կուրությամբ ուրիշտեղ հախոսեք։ Ես քաղաքական կուրություն չունեմ, ես լրատվական լավատեսություն ունեմ։ Շատ եմ ափսոսում, որ դուք ընկել եք դրա ետևից։ Փոխանակ իսկապես մտածեք, որ այսօր ո՞նց պետք է անենք, ի՞նչն է կարևոր։ Ինչու է Հայաստանի հանրապետության թիվ 1 քաղաքական ամբիոնից համվում Արցախի հանրապետության դրոշը։ Իսկ այդ դրոշը այնտեղի դրոշի տեղն էր դա։ Սիմվոլիկա է։ Ինչու տեղը։ Որովհետև որտեղը լիներ, մինչև այդ դրված կլներ։ Իսկ որտեղ է տեղը։ Որտեղ է տեղը։ Տեղը որտեղ որ դրված է եղել, տեղն է։ Չեն։ Պարոն Ասլանյան, դրանով փոխած որ դուք պայքարում եք Արցախի։ Իսկ ի՞նչ եք անելու, որ որտեղ որ դրված է եղել եւ այս իշխանությունների քաղաքականության պատճառով հանվել է եւ փոխարենը տեսնում ենք ադրբեջանական դրոշներ, ի՞նչ է կանելու, որ կրկին Արցախի դրոշը ծածանվի մեր հայրենիքում։ Ի՞նչ է արվում այդ ուղությամբ։ Հիմա ի՞նչ քայլեր են ձեռնարկվում։ Այդ ուղությամբ ի՞նչ քայլեր են ձեռնարկվում։ Այո, ի՞նչ է արվում։ Արվում է ամեն ինչ, որպեսզի այս երկիրը մեջքը ուղի ու հարկ եղած դեպքում իր կորցրածը վերադարձնի, եթե մարդիկ, ովքեր ոչ թե հայրենասեր են, այլ սևդո հայրենասերներ են, որոնք երկրի համար իրենց կյանքում ոչինչ չեն արել ու այսօր բարբաջում են հայրենիքից, բացարձակապես Սերյան Օհանյանը ոչինչ չի արել։ Լավ, գեներալը, դրոշը գեներալն էր։ Գիտեք ինչ կա։ Ամրացրել։ Դուք ինչու եք մի րոպե, որտեղ գործողությունը կոնկրետ պարոն Օհանյանն արեց։ Սերյան Օհանյանով դրոշակ մի դարձրեք, այդտեղ ամբողջ այդ գործողությունը։ Պարոն Ասլանյան, եկեք թողենք, հա, թե ով ինչ է արել։ Ամբողջ ինչու թողնենք ով ինչի արել։ Արցախի դրությամբ մարդը դրոշը դրեց, Արցախի համար ոչինչ չարած, մարդը դրոշը հանեց, պարոն։ Ենթադրենք։ Այո։ Եվ դուք ու դուք համարում եք։ Դուք այդ հարցը օրակարգ դա։ Ես գտնում եմ, որ դա ոչ մի էական նշանակություն չունի։ Դրոշ տնկելով երկիր չեն պահում։ Դուք ինչով եք պահում։ Ես
իմ կյանքով եմ պահել։ Ձեր իշխանությունը ինչով ապահում։ 70-ը էլի կյանքով ապահում։ Արցախի իշխանությունը ինչով արի հիմա։ Արցախը հանձնելով Արցախ պահում են, պարոն։ Ինչ եք անում, ինչ եք անում։ Դա այդ հարցին խնդրում եմ։ Ինչ եմ անում։ Այս պահին փորձում ենք երկիրը վերականգնել։ Ինչպե՞ս։ Արդեն այդ դա դուք պետք է կարողանայիք հասկանալ, թե ինչպես։ Փորձում ենք միասնության դաշտ բերել, փորձում ենք վերականգնել երկիրը։ Դուք հակառակը տեսնում եք, որովհետև կույր եք։ Լավ, մի վարկե, ես պարոն Ասլանյան, Նիկոլ Փաշինյանն ասում է Արցախը Հայաստանը եկել, համաձայն